Ադրբեջանական ստորաբաժանումները անհապաղ ելման դիրքեր պետք է վերադառնան ամնակոնգրեսական Դեյվիդ Փրայսը Հայաստանի վարչապետի հետ հանդիպմանը հայտարարել է, որ անթույլատրելի է Ադրբեջանի կողմից Հայաստանի սուվերեն տարածքներ խուժումը։ Կոնգրեսի ներկայացուցիչների պալատի ժողովրդավարական գործընկերության հանձնախմբի նախագահը դատապարտել է ադրբեջանական գերության մեջ գտնվող հայցին ծառայողների նկատմամբ անմարդկային վերաբերմունքը։ Զրուցակիցները մտքեր են փոխանակել Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի տարածաշրջանում տեղի ունեցող գործընթացների մասին։ Երկորդյա այցով Երևան ժամանած ԱՄՆ կոնգրեսականները առավոտյան Տիտերնակաբերդի հուշահամալիրում ծաղիկներ են խոնարել անմար կրակի մոտ, նախատեսվում է հանդիպում խորհրդարանականների հետ։ ԱՄՆ կոնգրեսի ներկայացուցիչների պալատի խոսնակ Նենսի Փելոսիի այցից ուղիղ մեկ ամիս անց է 4 հոգանոց այս պատվիրակությունը ժամանել Հայաստան։